Հայրենիքը համա կազել, հայրենիքում տեղ չկա, ինչ հայրենիք։ Ինչ հայրենիք, այդ մեկի տորոնը նելեք։ Բա ինչ հայրենիք։ Ինչա։ Հանիք ոյատա։ Ազատիք։ Հանիք ոյատիք։ Խող չունենք, ոչ մի խող չունենք։ Այդ տարածքն, որ վեկալին տվին, ուրիշի էլ ոչ չունենք մեզի, վերջ։ Մենք ունենք 4500 կիլո խոշոր, բայց մեր սեփական աշխատված օրեր խոտարկը մի փայապաժին է կազմում 0.09 հեկտար։ Պատկերացնում եք, մի մենք այդ տարածքը, որ մենք չվերցնենք, 0.09 հեկտարով մենք ինչքան անասուն կարանանք պահենք։ Եթե գյուղացի ինչ աշխատի, քաղաքացի կապրի։ Այս մեր ոստիկանները կապրեն, մեր նախական կապրի։ Պետք է հանեն մեր գյուղն, պահանջում ենք, եթե այդ հողն տալիս են ուրիշի, նշանակում է գյուղն էլ պետք է հանեն, տանեն ուրիշտեղ։ Կառավարությունը հենց գյուղատնտեսության զարգացման համար ծրագիր է մշակել, չէ՞։ Այ այդ ձևի ծրագիր է մշակել մեր համայնքի, Աստղազուրի համայնքի համար, որ գյուղն արտաքսվի։ Ազգային ժողովը այդ ծրագրերը, որ վավերացնում են, առանց ժողովրդի կարծիք հասցնելու, ճիշտ է, ընտրության ժամանակ ժողովուրդ ջան, ձեն տվեք։ Ձեն տալիս է ստեղ ստորագրում, են մենակ ստորագրում, են մենակ ստորագրում։ Մենք համոզված ենք, որ այդպիսի բաները պետք չէ տենց հապճեպ իրոք ընդունել, այլ պետք է պարզապես, եթե թույլ կտաք ասել, շրջան առ շրջան, անցկացնելով ժողովներ, մարդկանց տեղյակ պահել, եւ եթե դա պետական կարիքից է, գոնե բացատրեն մարդկանց, այլ ոչ թե Գեղովիտն ամտուսած անուն որպես Գեղոտի, դա մի հատ մեծա հարուստ, մեծա պաշտոն մարդ է վեկալում, էսի ոչ թե Գեղովիտն է, դա անուն չեմ կարա ասել, ես չգիտեմ ով է վեկալում, բայց դա մեծ հարուստ մարդ է վեկալում դա։ Մեր Երևանի կես առածա, մայրաքաղաքի կես առածա, դու գիտե՞ք անունը, որևէ մեկի անուն կարա՞ք տաք։ Գիտեք, մեր գյուղն եկալա։ Էդ էլ նույնպես, որ ինքին մոտենում ես ասում ես էստրակ խանութն է, էստրակ բեզակալոն գնա, ես պիսոկ ես յապերում, ես կարակն ես յապերում, ես չոլակն ապերում, ես հարցիկն ապերում, ով ապերում։ Բայց քեզ գողացին ինչով ապրի։ Մի հատ անասուն են բանում, էդ էլ ուզում են, էդ էլ տանել ժողովրդից։ Անասուններ թանկացել են, ուզում են խոտարնել, վերց են անասուններ տանկիրած բրցնեն։ Խոզը ժանդախտա, կարտոշկեն վարակա, վարունգը վարակա, այդ խիա վարակվում է դե։ Իշխանություն է գինը ուզում կծում վարակը մեզ։ Սարկյանին առաջվա տերտերների նման, տերտերը ասում են ծուջուտեք, բապայեք, պասպայեք, միշ ճուտեք, պասպայեք, որ ամենքը մենք լրիվ մենք ուտենք։ Թող պատերազմից խուսափեն, անմիջապես 1800 տնտեսություն կկրվի, միայն ու միայն այդ մի մարդու տեսելի մի լեռնասկա գյուղի տակի ճանապարհներ, ամբողջ գյուղ մի տարեկան երեխից միջև 100 տարեկան մեքենաներով, մեքենաներով, ամբողջ միջև մեր հողերը չտան։ Արձանցի վերև ունեն։ Հաստա խոտար։ Ուտի կարդուկան են դաշտանենք մեր Արդեն իսկ այս գյուղեն, Աստղազորեն, արդեն հետ կայնած։ Էլ ուր հետ կայնենք, մնացել է փլի բերան։ Ընկնենք, վառենք, բաժակ տվեք այս ժողովրդին, ծեր ցավը տա։